Так, ручник, ми не мали ручника, чи? Сикні, горбати. Раз, два, три. Ти си піскаш ми рука, е, брат, а ми піше ходим пізні часи. Так, що ходим. Цилятаном на цен. Очень захар. Очень хорошо. Имай, я светофор там из захар все стали. Захи мара. Най, если мейна. Если рук годин, если я все дышится. Постепенно я сам, но мы дают гитанцы. Гена, гена, гена. Гацовый там, или? Ара, или, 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 или. Успас, спас, и урит. Шутер. А, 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 все. Все, это я тебе отдаю. Dați-mi o șetă bața aia, că ține și ți-a. Chița aia, vă. Adici ca părere. Ești distanță în paișa. Da, se chem. Ai gază tău, unde că ar iau? Din mașiunea cu gazda. Slabit orul scuru. Ну ты сейчас он посередине едет, брат. Лавр, да, сгонять? А все, светофор пролетает. А ты ватсон там ватсон, че, обыч? Да, ты ватсон, что? Менька, а он дузга, у газ там. Ты пойдешь, он придурок, а ничего, главный менк, ченька, а по менке, ченька. Ченька, придурок, менка, тут я суду, да?
Radiosender gras der Weg ab. Und Tom hat nicht mehr nach mir. Wie? Gras, Gras, Gras. Willst du dich kicken? Ah, Aratschi gibt es bei ihm, Karatschi, ja. Ich habe gerade gesehen, der nicht gar nicht. Nein, ich kann schon mit einem. Che, ich kann schon mit einem. Du bist auf Konkurs getan. Was ist der denn in der Abwärts? Ich habe gerade gar nicht gesehen. Warum sind schon Schutz? Jetzt sind wir schon Milan. Angst, Plan, nicht, ich gehe, ich gehe, ich gehe. Միջև փոխվում ուզում, միջև չուլեր ուրետ, գաս չես տան ուղի։ Հա, որտեղ կտանը ինի են գաս տանում։ Մի քիչ է տյանը շատ է, շատ չի։ Չէ, կաշմիս են գազելի վրա, պլավնի աչերը, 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 այսի ռեսկի է, դորմուս մեր չի տալ ստեղ։ Պետ չէ, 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 չէ։ Սորեք նորմար առագիցին է, այմ։ Ուղում է։ Հազում։ Դմ ես ինձ Հուշնի կսխնի։ Վաս, դվարդրի։ Աստես իշնեք բան է շարեն։ Հանա, դե իշնեք շարեն։ Այստեց կսենք, էլի կլնի։ Հառաշո, լատնը, Յապոնիա բրան։ Իդի սյուտա։ Որիշ նորանդես է նախատեսված է։ Ուստը չեմ էլ ուզում է ավտոյի տենց կողպիտ վարվեմ, աղպեր ես։ Են ինչ արի մոմենտ, դու չեց արի գազմա, սպանիկա էր։ Միչ էր չաչա։ Ոչ ես հասցն եսի գազով անես գեն, հը? Դե իմ ուղմը թեթև է լնի։ Հը, հասցն ես, հա? Այս տեկան է, ինչ, նա
Ասի հաստատ է, էլի։ Ոսկի։ Կամբրիսը լուրս օգնավ, սոցիալը կայնս ենք ախպես։ Մենք մենք բորձրի մոտի, որ ֆրակ ու հետ իջնեն մեր։ Տոփ տորնիզա, տոփ տորնիզա։ Բորձրի մոտի որտեղ ունենանք ֆրալը, հա։ Ուրես, ուրես, ուրի արդեն։ Բաց չեն ձախքան, էլի հետա։ Հատանք Դզելու վախտը հմի է։ Չէ, այդ հմի է։ Գազ, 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 գազ։ Սրատոն կմաչ ես դնյայի։ Մի լավ, միշտ ձիկ, սլավ, սլավ։ Լուկեր ապեր, ասի լուկալ ուտան։ Ավնի, դորմուս։ Ուն դարմասի դան։ Սմը դրջ մտել ենք ձախից, կանց ման պրանք հետ դենանք։ Թով է, էլ եմ ասի ապերը։ Դա դու մեր դա ձախ մագա, ձախ հայլի, իր մտանք ձախի։ Լավը։ Հակարցոն։ Ես գտիս պետի կարծում են խորանք ու հետ են այն, գազ լավիտ կող։ Չէ, տորմուս, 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 գծի վրա էր էր, ուզախից ավտը չկա գնաց, կարծում են խորում ենք էր։ Հուֆրամ էլ է։ Հա, դու ես խորում, ես նարսեքի ձերս խանում։ Դա կանցա ֆորմ ենք բացում, չէ, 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 հա, կանցով ֆորմ ենք ասում։ Սրաստը հունես ասում դա կանցա, որը չէ։ Իրանք մեզ ուստու պատրա։ Մերն է չանցա։ Գաս, արի։ Վաղտարո լինի ես ձրդի ենչ։
չէ՞ մերը։ Հանգիստ մտնում են։ Ապեր հիմա կարծով դա ավտոկա, ուստոպայում է, ուստոպայում է, հասցնում ենք ապես։ Բլավնի գնա, բենակ ուշաստում ես, բլավնի շատ ես, այդ ես բանել ես խալանք, մարգատը վերև, մարգատը վերև, հենդ ես ես պրամը գնա, ուջատի, ուլաս, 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 А мы его обедим, брат, сейчас аккуратненько. Спасибо, спасибо, газ, газ, газ. Ուղիղ է էլի, բրատ, ավտոնացող, թողտորով է,
Մուտքը դիկա չի գնա, մի քիչ դրաս ուխնի ու գնա։ Ուխնի մի վախի սխի։ Ուղերը։ Դուք դուք գնա։ Ինքը չի տենում, ինքը շատ տենում, ասենք դիր պարկինգ, ոչ նիկ, տորմուզը պահած, ոչ նիկը մի 3 հատ դուր կդգտա։ Սա